Eti vurmaz. Ne? En yanına çın erken mi? Erken mi? Şam şam şam. Ha. Abi Usta daha önce değil. Bu zaten bir daha. İvan'da bira kokmayan duracağız mı? Kani bira bura? Mi. Mi bira bura? Merci, merci. Hopa, sigaretov. Grigorian, deru sigaretov. İşte Gazi o da galiba gidiyor şu. Ay kamikaze endiren papirosun kapsanım. İran çoktu hamar ile sasın. Kimin akıyat meyno kimin? Kendisin. Esen ağrı eteğiz pılvıma, içi teyiz. Bak balon nereye çıktı? İnkemen ha. Ha? Sağ ol.
Allah'a tutuyor. Հələ մի բան արի, թողեք թոտես, մի կպեկ։ Զգուշ, շտե զգուշ։ Հələ մետ բան եք դուք ես Ուրա, այն է, ուրա։ Երո։ Բալիս, բալիս, աղբեր։ Ես գազի բալոնները, սաղ բալոնները, են անայի սաղ բալոնները, լուսիներես, լուսիներես, ինչ հետ կային է բայց, ես որետ կալ է պվել, չէ, ես իմ մեկ ալեք, նայի գազի բալոնները, տես, զգում ես գազի բալոնները, քոնյատ, հա, Ուտը լիկը բալոններ կա, չէ, 20 կիլոյանոս բալոններ։ Հրալ պային վտանք չեն էր կարդ միրան։
Բալոններից է։ Ես եկի։ Ասեք բանջարներ, ասեք բանջար։ Չարը քաշքը դեք գարտում եք։ Ես այս անն էլ այվ նասես եսա։ Այս անի ապոներն էլա, չէ վնասե։ Չէ, խի հեսա։ Այս ավտոնը լավ նաս է, չէ հես այս ավտոնը լավ նաս է, չէ։ Հա գիտեմ, տվել ալում։ Kids, kids, kids! Kids, Archan, kids! Ama totapi duymet hiç korktunuz. Tapi. Vay. İropi. Tapi, tapi, Archan!
թափումա։ Դեմը մի փագի, հա։ Դեմը մի փագի։ Մելեսի։ Ձկածա, էտի ձկածա ինքը։ Էտի ձկածա։ Ռուբենա պա։ Սաղին կարը համեցիք, չէ։ Ես կողնա։
վեշտական մարմնի մնացական մեթողանը ասում են գնան այս կողմը շարունակեն շարունակում են այդ տեղը ես չեմ Ես մեքենան էլ այս հետևին էլ ավնասված, հա։ Ես էլ, հա, նա էլ ավնասվե, բայն էլ ավնասվե։ Հեն ժողով չեմ։ Mitsubishi avayte. Mitsubishi. Գազի օտը միջից է գալիսը։ Բանը խամի քաշում է։ Դես է սավտոներն էլ ավնասվե։ Չկան մնացած համարկա ծաղիկ ու վերն ասեց։ Հետ ինգեր, հետ, հետ։ Հավ եց են, հանդրս են չէ։
Լեոնի Դիլիչին, Լեոնի Դիլիչնա, չէ? Ահա, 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 սարի սարապիկը, կանդեր պջելի, հատաս տեղեր եմ կոցիկը մաշազ է, իշտ լիոնի պանդեր։ Esen mi varken? Oraya çay kanıçla zındım. Kanıçla zındım asak. Esen normal iş ne normal bir kabına asfalal üstte. Ես պլատակն հետա մի մեկինա է, թե երկու։ Պլատակ քանակ մեկինա է, հաստը մեկինա կան։ Լիթը, լիթը կազի բալոններ կան։ Esa dana ka veka lapes. Are ate. Եսի 8-րդ բնակարանն է, չէ՞ մտե, սենց մաքրում եք էլի, հերթով պետք է գնացվել, եսի 8-րդն է, հնփայքն է, չէ՞։ Ուստի նա ինչ ա եղել է։ Thank you.
Պայթուի ձենի չէ։ Ահա, ասի թուրքերը երևի բոնք չի։ Հա։ Շատ հնարավոր։ Տանն էի որ լսեցի պայթունը։ Տունն էի, բայց ի՞նչ։ Շապշան հարավ, ես էլ չեմ նայել։ Անդրես, բանա բախտեն է, դեր բախտան։ Ուժեղ էր, չէ ձենը։ Ասում եմ թուրքերը բոմբ չէ, ես ինչի մաս։ Բայց տեն մեջ շտաբողությունը փրկարարները շուտ եկան։ Մաղադեց, մաղադեց։ Շատ արագ եկան։ Շատ լավ եկան, շատ լավ աշխատեց։ Բայց տեն մեկ գարաժում լիքը 20 կիլոյանոց բալոնն էր։ Հա։ Էտա երևի պատճառը էլի նախնական։ Միատ ուժեղ պայթունի ձայն լսեցիք։ Միատ ուժեղ պայթունի տավեց, հելա տենով սախ պախալի բան։ Փոշի բան։ Վա ասեն ճարդուպ շուկ սախ պոտել է, չես տենը, շապճակյան։ Նա եսի եկ է հասել էր ստեր։ Գազի բալոն։ Բրջան շատ մնարդ է։ Գազի բալոն, հա։ Հետա։ Thank you.